Նախագահի հանդիպանն ընդառաջ հակառակորդը կրկին սրել է իրավիճակը եւ ունենք զոհ, ինչպես ինքը մեկնաբանել։ Մենք 3 հայտարարություն արել ենք դրա մասին, դուք գիտեք մեր վերաբերմունքը դրան, եւ մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը, որը ուղղված է խաղաղության հաստատմանը եւ ուղղված է քաղաքականությանը։ Պարոն Ալիևը վերջերս հայտարարել էր, որ Հայաստանը ձերբազատվեց կրիմինալ իշխանություններից։ Ես չեմ մեկնաբանելու նման ոչի։ Ես Պաշինյանը, Մարշավետ Պաշինյանը ազգային ժողովի մշակրավ հայտարարությունը ներողություն ձեզ հարց տվեցին։ Մենք սպասեք իմ հարցին պատասխան։ Ես չեմ մեկնաբանելու նման հայտարարություններ, որոնք բնավ մենք դրա մասին էլ ասել ենք, որ նման հռետորաբանությունը որևէ կերպ չի նպաստում խաղաղությանը նպաստող մթնոլորտին եւ մեկնաբանություն չի։ Այսինքն դրանով է պայմանավորված, որ մենք չենք մեկնաբանե զուտ։ Այո, ինչպես մենք կարող ենք նման հռետորաբանություն, նման թշնամական ձեւի մոտեցումը։ Էդվարդ Նալբանդյանը նշեց, որ մոլորության մեջ են գցել վարչապետի, նշելով, որ միայն տարածքների հետազման վերաբերյալ է եղել կարգապետ մեկնաբանություն։ Հիմա վարչապետի ինչ եք ներկայացրել, ինչպես մեկնաբանություն ունեք նախատեսվում է, թե ոչ։ Փաշինյան Թրամփ հանդիպման վերաբերյալ այս գործընթացը պահանջում է ժամանակ, մենք աշխատում ենք Միացյալ Նահանգների հետ, մենք ունենք բավական տարբեր հարթակներ միասին աշխատելու եւ այդ հարցը պետք է գա հասնի իր հանգուցալուծմանը։ Մենք որոշ ժամանակ, մոտակա ժամանակներում նույնպես կլսեք, որ այդ հանդիպումների մասին եւ տարբեր մակարդակներով, որոնք վերելու են ավելի բաց մակարդակի։ Ներկայումս մենք չենք կարող նախատեսել, որ այսպես հապճեպ հանդիպում կգա։ Նյու Յորքում այսինքն հանդիպում մենք հիմա չենք սպասում։ Հայ-ադրբեջանական սահմանի լարված իրավիճակ է, զոհ ունեցանք նաեւ։ Մենք արել ենք մեկնաբանություն։ Մենք նաեւ, այո, հապկային կառույցն է, որի մեջ մենք ապահովում ենք մեր միասնական անվտանգությունը, եւ մենք աշխատում ենք այդ շրջանակում նույնպես արձագանքի լինել, չլինելը չի նշանակում, որ մենք այդ կազմակերպությունում մեր գործառույթը չենք իրականացնում։ Սա հավաքական անվտանգության կառույց է, եւ այդ հավաքական անվտանգության կառույցի շրջանակներում մենք բնականաբար ի հայտ ենք վերում այն զարգացումները, որոնք պայմանի կանոնադրական առումով նշանակություն են բոլոր մենք համբերատար աշխատում ենք մեր գործընկերների հետ։ Պարոն նախարար, ամեն դեպքում այդ սադրանքը ադրբեջանը Հայաստանը չի գլխավորում ՀԱՊԿ-ի ներողություն։ Նախագահ երկիրը ՀԱՊԿ-ի Ղազախստանն է հիմա։ Ես դրա համար ասեմ, եթե լիներ Հայաստան արձագանք այլ կերպ կլիներ։ Հիմա Ղազախստանն է։ Եվ մենք ես նկատի ունեմ, եթե ասենք Յուրի Խաչատուրովը չլիներ, Պետրոսյան Կարենը լիներ։ Յուրի Խաչատուրովը գլխավոր քարտուղարն է կազմակերպության, ոչ թե նախագահը։ Ես հասկանամ, եթե լիներ հայկական կողմը լռություն կլիներ, թե չէ։ Թե ամեն դեպքում դա գործող ենթադրական հարց է, որը դուք կարող եք հաստատել վարչապետի հայտարարությունը, որ ձեր նախկին իշխանությունները բանակցել են Արցախի հարցի շուրջ առանց հարցի։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Դուք կարող եք հարցնել վարչապետի հայտարարությունը։ Ինչ կներեք, հա արդեն։ Պարոն նախարար, ՀԱՊԿ-ում Հայաստանի նոր ներկայացուցիչ Յուրի Խաչատուրովին փոխարինելու հարցը ինչ ընթացքում է։ Կոնսուլտացիաները շարունակվում են, իսպանիայից կամ ամերիկացիից։ Կոնսուլտացիաները շարունակվում են։ Նա որ Հայաստանը զրկվի նախագահության իրավունքից։ Կոնսուլտացիաները շարունակվում են։ Հնարավոր է չշարունակի Հայաստանը։ Շարունակություն։ Մերսի շատ։